պարոն Կարապետյան, ներողություն։ Չէ, շատ կարճ մի հարց ունեմ, ուղղակի բառացի ներողություն եմ խնդրում, Նիկոլ Փաշինյանի խոսքերն եմ ուզում, ես հայ կալուգացի, պետությունը կոկորդիդ է մնալու, խռխռալու ես, երազելու ես փախչելու մասին։ Կալուգացի Սամուին, Գագուին, Ռոբին, ոտի տակ ընկնող Սերժին ասում եմ, սպառնում եմ, կզացնելու եմ։ Սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն են, ներողություն եմ խնդրում եւս մեկ անգամ, որ հնչեցնում եմ։ Ինչ եք ակնկալում այս հայտարարություններից հետո, պարոն Կարապետյան։ Պարոն Կարապետյան, ռուսական, պարոն Կարապետյան, ռուսական The Insider պարբերական Պատասխանեմ, տեսնես։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Իմ հարցին պատասխանեք, հետո։ Մի րոպե։ Կանգնեք, պարոն Կարապետյան, կարող եք պատասխանել։ Թող մեր ժողովուրդը հետևություն անի։ Փողոցում վազվզում է խելագար։ Թող հետևություն անեն, ամսի 7-ին հասկանան ում են ձայները տալիս։ Այ դուք տեսաք։ Չեք կարող, Էլի ինչ պատասխանեմ։ Պարոն Կարապետյան, ռուսական The Insider պարբերականը հրապարակում է կատարել այն մասին, որ երբ 1999 թվականին դուք ցանկացել եք Ռուսաստանի դաշնության անձնագիր ստանալ, այդ ժամանակ ձեր անձնագրային գործում նշում է եղել որպես աշխատանքի վայր FSB-ն, FSB-ի տեղեկատվական կենտրոնը։ Ինչպես եք, նաև կցել են փաստաթուղթ համապատասխան։ Ինչպես եք մեկնաբանում այս հրապարակումը։ Այդ հրապարակումը Նիկոլ Փաշինյանի ձեռքի գործն է, դրա համար։ Տեսել եք հրապարակումը այսինքն։ Իհարկե չէ։ Ոչ։ Ես կարող եմ, այսինքն, ինչ, լավ, Նիկոլ, դուք կապ չեք ունեցել FSB-ի հետ։ Ինչ։ Չէ, այդպես ես ձեզ լուրջ հարց եմ տալիս եւ քաղաքական հայտը ներկայացրել։ Այդպիսի հարցեր տալուց գոնե մի ասեք լուրջ հարց եմ տալիս։ Մի վայրկյան, հրապարակում է եղել հստակ եւ փաստաթղթով։ Եթե ցանկանում եք, ես ձեզ ցույց կտամ FSB-ի նշումը եւ ես ձեզնից մեկնաբանությունը դրել եմ արդեն շանտեղ, համապատասխան FSB-ի նշում։ Քնար ջան, թույլ կտաս ավարտել։ FSB-ի նշումը հստակ կա։ Հիմա ես ձեզ ասում եմ, մեկնաբանեք հստակ փաստաթղթով, անձնագրային գործով նշված է։ Ինձ թվում է դուք ավելի լավ մեկնաբանեք։ Ես 99 թվականին չեմ ստացել անձնագիր, ստացել եմ 93-4 թվականներին, դրա համար մեկնաբանելու բան չունեմ։ FSB-ի հետ կապ չեք ունեցել, հստակ հարց եմ տալիս։ Պարոն Կարապետյան, համատարած FSB-ի հետ, եթե մեր երկրում կապ ունի, միայն Նիկոլ Փաշինյանը ունի, ուրիշ մարդ FSB-ի հետ։ Ձեզ արատավորող տեղեկությունը հրապարակվել, ինչ եք անելու, եթե օրինակ այս տեղեկությունը սխալ է, ինչ քայլեր եք ձեռնարկելու հերքելու։ Մի դրեք, դրանց էլ ինչ ավել բան։ Այսինքն հիմա քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, չէ, չեմ կարող, եթե այսպես հրապարակում կա, չեմ կարող շանտեղ չդնել։ Եվ քաղաքացիները, քաղաքական հայտ ներկայացրած անձ եք։ Հետևաբար չեք կարող շանտեղ չդնել այն հրապարակումը, որում ձեզ մեղադրում են FSB-ի աշխատակից լինել։ Դուք Արանք խանգարենք, բարև ձեզ, պարոն FSB-ի աշխատակից, արդեն FSB-ի եֆրեյտոր Փաշինյանն է մենակ։ Համատարած կալանավորումների հետ կապված։ Ես ասում եմ, ձեզ գաղտնիք եմ ասում։ Դուք էլ իրան գնացեք հարցրեք։ Շուտով ստանալու է սերժանտ։ Ինքը բարձրանում է պաշտոնը։ Համատարած ձերբակալությունների մասին վաղ առավոտվանից ներկայացվել։ Դուք ապացուցներ Ես ներկայացրեցի անձնագրային Ես էլ ձեզ ասեցի։ Ես էլ այդ նույն բանը։ Համատարած ձերբակալությունների հետ կապված լրատվաշարքի Դրան էլ շանտեղ մի դրեք։ Պարոն Կարապետյան, բայց հնարավոր է, որ այս իրավիճակը այնքան հասնի այն հանգրվանին, որ ըստ էության ձեր քաղաքական թիմին թույլ չի տան 97-ի ընտրություններին մասնակցել։ Ընտրակեղծիքներով, ընտրակաշառքով համատարած ստանում են։ Ես շատ վատ կարծիք ունեք մեր ժողովրդի մասին։ Մեր ժողովուրդը իր խոսքը կասի, դուք էլ կտեսնեք։ Համատարած, ինչ ուզում անեն։ Իրենք ուրիշ ոչինչ անելու հնարավորություն չունեն։ Մնացել է մեկ բան, փողոցներում վազվզեն, գոռգռան, ղժղժան, մյուսն էլ ձերբակալ են մարդկանց, անտեղի տեղը, ինչ ասեմ ես։ Ուրիշ ինչ ասի, գործ տվող մարդը, ուրիշ ինչ պետք է անի, գործեր են տալիս, գործեր են կարում մարդկանց վրա, տալիս ձերբակալում, ինչ ասի, մազախիկներ են սրանք։ Զանագրություններ կան, պարոն Կարապետյան, հստակ զանագրությունները հակակոռուպցիայի մասին խոսել ենք, ես ինքս նաև Ես պատասխանում։ Ապացույցներով ձայնագրությունները ներկայացում են, Չէ, ինչպես են խոսում։ Ձայնագրություններ կան, բայց ոչ ապացույցներով։ Ոչ ոք ոչինչ չի ապացուցել։ Հենց ապացուցեցին, իրենք շատ ուրախությամբ դատեն մարդկանց, հələ ոչ մի բան չեն արել, ոչ մի մարդ կալանավորված են անտեղի տեղը։ Վերջում դուք կտեսնեք ինչ եղավ իրենց ձայնագրությունների հետ։ Մի քիչ համբերեք։ Ձայնագրությունում օրինակ ասվում էր, որ լավ ենք անում, մոտավորապես լավ ենք անում, թող ենք բաժանում դա, ինչպես մեկնաբանում։ Դուք պատկերացնում եք մարդ, որ ամեն օր տեսնելով, որ նույն հոդվածով մարդկանց ձերբակալում են, տասնյակ մարդկանց, ինքն էլ ելավ ասավ, լավ ենք անում, փող ենք բաժանում։ Ինչի՞ է դա նման։ Եթե լավ են անում, թող գնան նստեն, ինչ ասեմ։ Մենք լավ անելու թույլտվություն ոչ մեկի չենք տվել։ Մենք ոչ մեկի կաշառք չենք բաժանում։ Կաշառք երկրում բաժանում է միայն իշխանությունը։ Այն էլ ոչ իրենց գրպանից, այլ պետական բյուջեից, ինչը ավելի մեծ հանցագործություն է։ Ձեր նկատմամբ դատական հայց է ներկայացրել արդեն Նիկոլ Փաշինյանը։ Ներկայացրել է շատ մեծ ուրախությամբ դատվենք, դուք էլ կնայեք։ Ներեք ժողովուրդ ջան։